Գնացինք։ Ուր։ Օֆիս նորիկետ խոսալու։ Դիկ այստեղ եկեք։ Ավեր կլինի, ես չգամ։ Կարո՞ղ ես քեզ շամփիոնը նկարի ես հերոստատուցը գլխի ճիշտել։ Ճիշտը ոնց կստացվի։ Ինչտես դաժան տեսարաններ չի կարելի, կինս հղի է։ Ձեզ ազգային անվտանգությունից մայոր Հովակիմյանն անհանգստացնում։ Ոչ եմ անհանգստացնում։ Ծուխ։ Հասնվում է ռադիոդատկույտից դուրս։ Չեղավ ես տղեն է։ Այսօր ինձ կագեբեի ձանգի կանչել է, բայց ես ոչ մի պատմություն չեմ արել։ Հիմա դու ուզում ես ասես ես միլիոնատեր եմ։ Հա։ Domino, Այսօր, Armenia TV-ի եթերում։